Նոյեմբերի 16-ի ժամը 15:00-ին ամբողջ հանրապետությունով մեկ ֆիզկուլտուրայի առարկան կամավոր ատեստավորման էինք մասնակցում։ Բոլորս բարձր տրամադրությամբ ոգևորված եկել ենք մասնակցելու մեր հերթական քննությանը, բայց ցավոք սրտի քննությունից հետո բոլորս ասենք ընկճված, նաև բարկացած, քանի որ այդ ատեստավորման ձևավորված հարցերը ոչ մի կերպ չէր համապատասխանում ֆիզկուլտուրա առարկայի հետ։ Ասեմ ավելին, չգիտեմ այդ կազմողը ով ա եղել, ինչի համար ա կազմել նման կերպ, եթե փորձենք միտում տեսնենք, հաստատ կտեսնենք միտում, որովհետև ասենք կազմողը հաստատ մասնագետ չի, ֆիզկուլտուրայի մասնագետ չի եւ չի կարող հասկանալ ֆիզկուլտուրայի մասնագետի հոգսերը։ Այսինքն ինչ բնույթի հարցեր են եղել, որոնք չեն վերաբերվել ձեր ոլորտին։ Ֆիզկուլտուրան բոլորս քաջատեղյակ ենք, որ ակտիվ, ասենք մարզական առողջարարական առարկա է, եւ ասենք ֆիզկուլտուրայում գերակշռող մասը խաղային մարզաձևերն են, ատլետիկան է, մարմնամարզությունն է եւ նաեւ ինչի՞ չէ առաջի բուժօգնությունը։ Բայց նմանատիպ հարցեր համարյա թե չկար, 32 հարցաշար էր, այսպես ասած 60 բալային միավորային վիճակով նմանատիպ հարցեր չկար։ Ֆիզկուլտուրայի մասնագետին փորձում են հասկանալ, թե ՀԱՕԿ-ը ինչ գործառույթներ ունի, ինչի համար է ՀԱՕԿ-ը գոյություն ունի, կամ նմանատիպ անմիտ հարցեր։ Փորձել եք տեղում ճշտել, ինչ են բարձաբանել։ Տեղում ճշտելու հնարավորություն չկար, որովհետև քննությունը վերահսկում էին ոչ մասնագետներ, որոնք ընդամենը ռոբոտի նման պատասխանում էին։ Չի կարելի, չգիտեմ, նմանատիպ հարցեր։ Ու արդյունքում, հա, բազմաթիվ մանկավարժներ ատեստավորումից դուրս են մնացել։ Արդյունքում բազմաթիվ մանկավարժներ չեն հավաքել անցողիկ շեմը, նաև ովքեր որոնք հաղթարել են անցողիկ շեմը, այդ այն մասնագետներն են, որոնք եկել էին ավելի բարձր միավորների համար, ցավոք սրտի այդ բարձր միավորներն էլ չի ստացվել։ Որքան է եղել անցողիկ շեմը? Ես հավաքել եմ անցողիկ շեմին, ինձ մնաց ընդամենը մեկ հարցի խնդիր ունեմ ես, բայց այդ խնդիրը մեկ հարցը չի, խնդիրը ամբողջովին մեր բոլորի վիճակն է, ամբողջովին մեր բոլորի տրամադրվածությունը, որովհետև ֆիզկուլտուրնիկները եկեք բոլորս էլ համոզվենք, որ տարբերվում են բոլոր մասնագետ, մնացած մասնագետներից, մանկավարժներից։ Մեր ոգևորվածությունը, մեր թասիբը, մեր ուժը, մեր ոգին, ամեն ինչը մեր հետ է։ Մենք յուրաքանչյուրս այստեղ հավաքված եւ նաեւ մեծ բանակ կա ամբողջ հանրապետությունով մեկ, որոնք պատրաստ են մեր ահազանգից հետո այստեղ հավաքվել եւ իրենց բողոքի ակցիաները արտահայտել։ Այսինքն պատրաստվում անելու։ Մենք պատրաստվում ենք մեր բողոքը ներկայացնենք ԿԳՄՍ-ին, որոնք որ վերանային ամեն ինչը, վերանային նու անցողիկ շեմը, որքան է եղել անցողիկ շեմը, անցողիկ շեմը 60 է, բայց մենք պահանջում ենք, որ նմանատիպ հարցաշարով անցողիկ շեմը 60-ը, դա ակադեմիական վիճակ է, եւ իջացնեն անցողիկ շեմը դարձնեն 50-ի։ Իսկ հարցերը, հա, որ ասեցիք, ավելի շատ ոնց հասկացա, իրավական, հա, օրենսդրական բնույթի հարցեր ա եղել։ Չէ, ավելի շատ տրամաբանական հարցեր են, որ տրամաբանության պատասխանների մեջ էլ կար երամիտ պատասխաններ, խճճվող պատասխաններ, որը այս տրամաբանություն ունեցող մարդը խճճվում է եւ ավելի, ասենք, դժվարանում է պատասխանել։ Ցույց են տալիս, որ նման ակցիաները ոչինչ չեմ փոխում, քննիրը ինձև էլ մնում է, դուք հույս ունեք, որ ինչ-որ բան կփոխվի գոնե այս անգամ։ Դե գիտեք, եթե մենք այստեղ կան աշխարհի չեմպիոններ, բարձր կարգի սպորտսմեններ, ասենք փորձառու մանկավարժներ, եթե մենք եկել ենք այստեղ ուղղակի ոչինչ փոխելու համար, մենք կմնայինք մեր դասերին ու երբեք չենք փորձի նմանատիպ ակցիաներ։ Այստեղ որևիցե միտում տեսնում եք։ Ես չեմ ուզում ասեմ այստեղ որևիցե միտում տեսնում եմ, բայց միանշանակ կամ միտում ցածր շեմը, նո ասենք չհաղթարելու միտում եմ տեսնում ես։